հարգել ձեզ, ձեր կարծիքը չկիսող մարդկանց խոսքը։ Երեկվանից արդեն սա է։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասում, եթե մենք չընտրենք լրագրողները հաշմանդամ գործազուրկ կդառնան, այսօր դուք եք հարցակում։ Հիմնված է իրական փաստերի վրա Նիկոլ Փաշինյանի ասածը։ Հետ նաև Քոչարյանի Սերժի կառավարման։ Պարոն Ալեքսանյան, եկեք մեր կառավարության ծրագրի միջավայրում։ Խնդրեմ, հարցը։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս լրագրողների, նաև այս դահլիճում գտնվողների մեծ մասի ուղղակի ջանքերով դուք այսօր իշխանության եք։ Ուղղակի ջանքերով։ Էլ չասեմ նվաստացուցիչ ձևակերպումներ, թե քանի մարդ, քանի խմբագրության դեմ էր հերթ կանգնում, որ հարցազրույց տար։ Եվ այսօր լրագրողների դուք կարող եք Պարոն Ալեքսանյան, բայց էլի դուք մի արձագանքեք, ես իմ քաղաքական արձագանքն եմ տալիս, որովհետև չի կարելի լրագրողներին թիրախավորել, այս աստիճան ատելություն գեներացնել չորրորդ իշխանության նկատմամբ։ Հիմա հարցը նախարարին։ Եկեք դուք պարոն Քոչարյանից մի խմբագրեք, ես քաղաքական գործիչ եմ, ես Ես պետք է նիստը վարեմ ըստ նիստի օրակարգի տրամաբանության։ Օրակարգի։